երեք արագածոքնի մարզում մասնավորապես Նիկավանում տեղ ունեցածավ ողբերգական դեպքից տևական ժամանակ է անցել, հետևել եք զարգացումներին, այդ թվում մամուլի հրապարակումներին, իրավաբան համակարգի հաղորդագրություններին, նաև իշխանության արձագանքին և ինչ տպավորություն եք ստացել? Կարծում եմ, որ տեղի ունեցածը արդեն մեր հասարակական կյանքի համար դարձել է մի սովորական երևույթ, որովհետև երբ որ Նիկոլ Փաշինյանի կողմից Վայոցորի մարզպետ նշանակված Տրթաթ Սարգսյանը հայտնվել էր մի նման պատմության կիզակետում, որի հետևանքով գյումրեցի զինվորականը, փոխգնդապետ, մինչև հիմա դեռևս գտնվում է կոմայի մեջ և նույնիսկ զինվորական հոսպիտալից են դուրս գրել և ինքը ծանր վիճակ անցկացնում է իր տանը, միակ հաջորդող իրադարձությունը դրան եղել է այն, որ Տրթաթ Սարգսյանը այդ դեպքից հետո դարձել է քաղաքացիական պայմանագիր կուսակցության աշխատակազմի ղեկավար, հետո ԿՊ-ի համամասնական ցուցակով ընտրվել ազգային ժողովի պատգամավոր, փաստաբանը, որը փորձում էր իրեն արդարացնել այդ գործում, նշանակվել է Վայոց Զորի մարզպետ, իսկ Տրթաթի եղբայրը մարզպետի տեղական։ Ասենք ինչ վերաբերմունք է ցուցաբերել մեր հասարակությունը դրա նկատմամբ։ Հետո երբ որ Նիկոլ Փաշինյանին ուղեկցող մեքենաների շարասյունը վրաերթի ենթարկեց և սպանեց հղի կնոջը և պաշտոնական հաղորդագրությունները եղան այս. Նիկոլ Փաշինյանը տեղում զանգահարել է շտապօգնություն, հետո ասեցին, որ ինքը ԿՊ-ի խորհրդակցություն անցկացրի ազգային ժողովում, իրան ընդեղ են ասել այդ մասին, հետո ասեցին, որ Նիկոլ Փաշինյանը ընդհանրապես տեղյակ չի եղել, որ այդպես դեպք է տեղ ունեցել, այլ ասած մարդու իրավունքների պաշտպան է։ Հիմա եթե հետևես ես ոստիկանության հաղորդագրություններին եւ այլն, նոր մի քիչ առաջ այդ գրառումն է արեք, ստացվի, որ Ալեն Սիմոնյանը ծնվել է անպարտելիության կրկնակի չափաբաժնից, իսկ Նիկոլ Փաշինյանը իրենից ներկայացնում է կենցաղային հող, որովհետեւ ըստ ոստիկանության հաղորդագրության այդ զահրուրելի սպանությունը, որին զոհը գնացել մի քանի մարդ, մի քանիսը վիրավորվել են, կենցաղային հողի վրա տեղ ունեցած մի վիճաբանություն է, որտեղ որսորդական հրացանից արձակվել է կրակոց, այսինքն առանց հոգնակի, ենթադրվում է մի կրակոց, որից զոհվել է 3 մարդ, վիրավորվել է ծանր վիրավորումը ստացել 4-ը։ Մեր երկրում ակնհայտ է, որ ոստիկանությունը օպերատիվ իրավիճակին չի վերահսկում, որտեղ կոնկրետ այդ դեպքը տեղի ունեցել նախորդող իրադարձությունները հունիսի 18-ին, այսինքն զարգացումներ են տեղի ունեցել, 2 օր շարունակ քննարկումներ են եղել եւ այլն, այդ մարդիկ փաստորեն այդպես էլ ոստիկանությունը տեղյակ չի եղել այդ զարգացումների մասին, տեղյակ չի եղել, որ մարդիկ ունեն ապօրինի զենք, զինամթեր, կերում են։ Դիմությանը մեղադրում է, որ տեղ ունեցած ողբերգությունը քաղաքականացնում են, ասում են, առհասարակ այդ մարդիկ ու նրանց հարազատները ոչ մի կերպ առնչություն չունեն։ Եթե կարելի է լրացնեմ, պարոն Ղազարյան, ասում են, որ ըստ էության մեղադրվում են քաղաքական սպանությունների իրականացնելու մեջ, արդյոք սա ընդհանրապես ընդդիմության կողմից չափազանց ծանր մեղադրանք չէ իշխանության հարցեր, կան հիմքեր։ Չէ, եթե հիմա ասենք, թե այդ մարդիկ ունեցել են այլախոհություն և զոհ են գնացել ազգային ժողովի իշխանական խմբակցության պատգամավորի և փոխմարզպետի հարազատների կողմից արձակված կրակոցներից, և ակնհայտորեն այդ մարդիկ ունեն այլ քաղաքական հայացքներ, դրան ուրիշ ինչ անվանում դաս, ասես դժբախտ դեպք է տեղի ունեցել։ Իրանք ասում են, մեր բարեկամները չեն հերքում։ Հա, դե հիմա ժամանակն է, որ ասեն իրանք բարեկամները չեն։ Էդի խո ասելով, ոչ, փոքր մենք փոքր երկրում ապրելու առավելությունն էլ հենց այն է, որ կապ չունի ով ինչ է ասում, ամեն ինչը մեր աչքի առաջ է, և մենք տեսնում ենք, թե ինչ է տեղ ունենում։ Այս իշխանությունը կամ նաև այդ մարդիկ, ովքեր ամեն դեպքում իշխանության մաս են, որոնց հետ կապվում է, հա, տեղ ունեցածը, կպատժվեն, կարծում եք։ Ես կարծում եմ, որ եթե Տերթած Սարգսյանի նախադեպը տեղ ունենա, ապա իրանք պետք է խրախուսանքի արժանանան։ Ես ձեզ ուզում եմ հիշեցնեմ, որ այսօր հայ ժողովրդի կյանքում տեղ ունեցած մի ողբերգական իրադարձության առաջի տարելից նա, ուղիղ 1 տարի առաջ այսօրը տեղ ունեցավ ապօրինի իշխանազավթում ազգային ժողովի արտահերթ ընտրություններ, իսկ այդ ընտրությունների նախօրյակի, եթե հիշում եք, Նիկոլ Փաշինյանը 3 ժապավեններով զարդարված մի հատ մուրճ էր ձեռքին, շրջում Հայաստանի փողոցներում, և այդ մուրճը թափահարում էր հայ ժողովրդի գլխին և սպառնում էր, որ այդ մուրճով պետք է ինքը հաշվի հարդար տեսնի իր ընդդիմախոսների նկատմամբ։ Դե պարզա, որ մուրճը խորհրդանշական
իմաստ ուներ եւ դրա պրակտիկ գործնական կիրառությունը պիտի արտահայտվեր Կալաշնիկովի հեղինակած ԱԿ ինքնաձիգերից, ինչի որ ականատեսը մենք եղանք այդ իրադարձության առաջի տարելիցի օրը։ Այսինքն անվարժելիությունը շարունակվում է, հա՞։ Ես կարծում եմ, որ այո։ Եվ օրինակ տեսեք, ոստիկանության այսքան քաղաքացիների նկատմամբ բռնություն գործադրած ոստիկաններից ո՞ր մեկը պատասխանատվության ենթարկվի։ Ալև Ավետիք Չալաբյանի պես մարդուն տարե բանտ են նստածել մի հատ թորնիկի տված կեղծ զայնագրությունների գախնալսման հետևանքով։ Իսկ Նիկոլ Փաշինյանի թիկնազորի պետ Սարգիս Հովանեսյանը, որը ուղիղ եթերում լրագրողների նկատմամբ ակնհայտ խուլիգանական պահվածքով խոչընդոտում է լրագրողների մասնագիտական գործունեության կատարմանը, նրա դեմ քրեական գործ չի արուցվել հանցակազմի բացակայության պատճառով։ Այսինքն դա նշանակում է ոստիկանության քննչական կոմիտեի եզրահանգման, հիմա որըս ինչ լրագրող տեսնի, իրավունք ունի հարցակվի նրա վրա, նրան բռնության ենթարկի, ծեցի, միկրոֆոնը ձեռից առնի, հայոյի քացով խփի, որովհետև ըստ մեր իրավապահ մարմինների այդ գործողությունները իր մեջ հանցանք չի պարունակում։ Առավել եւս, եթե դա անում է իրավապահ մարմնի ներկայացուցիչը, որը պարտավոր է ապահովել լրատվամիջոցների բնականոն աշխատանքը եւ հասարակության բնականոն գործունեությունը։ Պարոն Ղազարյան, երբ որ Հայոյանքը քրեականացնում էին, մենք ասում էինք, որ դեպի ժողովրդավարական անկում են գնում, հա, դեպի բռնատիրական հասարակարգեր են գնում։ Հիմա փաստորեն Հայոյանքի համար մահապատիժ է հասնում, իշխանությունները դա են իրականացնում։ Մենք ինչպիսի պետություն ենք դառնում ձեր կարծիքով։ Ինչ պետություն, մենք կորցել ենք մեր պետականությունը եւ վերածվել ենք մի հատ բանդիտների իշխանության տակ գտնվող հասարակության, որովհետեւ պետությունը դա վերացական հասկացություն չի։ Պետությունը մի միավոր է, որը իրականացնում է կոնկրետ ֆունկցիաներ, գործառույթներ։ Պետության գլխավոր գործառույթը անվտանգության ապահովումն է։ Հիմա մեր պետության իշխանության եկած մարդիկ կարողացել են ապահովել մեր պետության անվտանգությունը, չեն կարող ապահովել։ Պետության մյուս կարևոր ֆունկցիան հասարակական ներքին անվտանգության ապահովումն է, հասարակական կարգի պահպանությունն է։ Իրանք կարողանում են ապահովել հասարակական կարգի պահպանությունը, ինչի՞ չեն կարող պահպանել, որովհետև շուրջ բոլորը նայեք, քանի ոստիկան կաստե, միայն ներքին զորքերի վերջին կառավարության նիստում եւս 800 միլիոն դրամի հատկացում են հատկացրել, պարզվում է, որ սրանց կերը օրական 2900 դրամա, որը պետական բյուջեից լրացուցիչ ֆինանսավորումա իրանից ներկայացնում։ Այսինքն դա գերազանցումը 40 կազմումա մոտարապես 46000 թոշակառուի մի ամսվա թոշակ։ Բերել են մարզերից ոստիկաններին, լցրել են ստես մի հրապարակում, հիմա մեզնի շատ ոստիկան էստեղ կա, բայց քրեական իրավիճակը, իրավապահ համակարգը չի վերահսկվում, որտեղ ոստիկանության արժեք խնդիր դրված չի ապահովել հասարակական կարգի անվտանգությունը, ապահովությունը։ Ոստիկանության առաջ խնդիրա դրած պահպանել Նիկոլ Փաշինյանի կեղտոտ մարմինը։ Պարոն Ղազարյան, ինչպես կմեկնաբանեք այսօր զաղմկահարի ձայնագրությունը։ Դե ձայնագրությունը ընդամենը ապացուցում է այն իրողությունները, որին որ մենք ականատեսենք այս ժամանակաշրջանում։ Այսինքն, այն որ Գագիկ Ջահանգիրյանը ապօրինությունների հեղինակ է մեր երկրում, իր պատմությունը սկսում է դեռևս 90-ական թվականներից, երբ որ նա զբաղեցնում էր գլխավոր դատախազի, զինվոր դատախազի տեղակալի, զինվորական դատախազի, կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահի տեղակալի եւ այլ պաշտոններ։ Հիմա Գագիկ Ջահանգիրյանը ապօրինաբար նշանակվել է բարձրագույն դատական խորհրդի անդամ 67 տարեկան հասակում, երբ որ ԲԴԽ-ի մասին օրենքով ԲԴԽ-ի տարիքը, երբ հասնում է 65 տարեկանին, նրանք լիազորությունները դադարեցում են։ Պարզա չէ՞ Գագիկ Ջահանգիրյանին ինչի են տարել այնտեղ, ոչ այն տարել, որ արդարադատություն հաստատի։ Ինքը ասում է, դու գնաս տեղից հրաժարական, դու գործող օրինական ընտրված, որպեսզի ասում է ԲԴԽ-ն չքանդվի սահմանադրական դատարանի նման։ Այսինքն ինքը ոչ միայն իրա մասով է վկայություն տալի, այլ նաև ասում է, որ Վահե Գրիգորյանին էլ, որ տարել էին սահմանադրական դատարան, տարել էին սահմանադրական դատարանը քանդելու համար, ինչ բերել են ըստ էի բարձրագույն դատական խորհուրդը քանդելու համար։ Հիմա այն աղջկան կտանեն դատախազություն, դատախազությունը քանդելու համար, այն ինչին նշանակում են մարսպետ տարածքային կառավարման համակարգը քանդելու համար, իրա չգիտեմ, Գարիկին նշանակում է քաղաքապետ, այդ խոշորացված ժամանակի ղեկավար տեղական ինքնակառավարումը քանդելու համար։ Այսինքն եկել են մեր երկրի բոլոր ինստիտուտները քանդելու համար, եւ դա էլ հետեւողականորեն անում են կործանելով մեր պետությունը։ Եթե դրանից մի բանը պետք մտամեն մի հետեւություն անել, որ հայ ժողովրդի ճշնամիներին
ուղարկել իրանց հայրենիք, Աբշերոնյան թերակղզի։ Նման ձայնագրությունից հետո, պարոն Ղազարյան, դուք հաճախ սիրում եք երկրների օրինակներ բերել, նորմալ երկրներում, այսպես շաքերտավոր ասած, պաշտոնյան ինչ պետք է անել։ Ընդհանրապես մի մեխանիզմ գոյություն ունի, ակնհայտ հիմա պետքա դատախազությունը քրեական գործ հարուցել եւ Գագիկ Ջահանգիրյանին ձերբակալեին ու հիմա այդ ինչ որ ինքը ընդեղ ասում է ԲԴԽ-ի կողմից պաշտոնապես հայտարարված հացի սեղանի շուրջ, այդ ամեն ինչը ինքը պիտի ասի քննիչի սեղանի շուրջ։ Որովհետեւ դա իհարկե գախնալսում ասում են ոչ օրինական ճանապարհով ձերբերված տեղեկությունը, անեծա ոնց որ Ավետիկ Չալաբյանը խնդրել էր, որ իրան գախնալսեն։ Ավետիկ Չալաբյանին գախնալսման նյութը սուբյեկտիվորեն մոնտաժված, հատվածաբար ներկայացված քրեական գործ են հարուցել։ Ազնիվ մարդուն տալել են բանդ են նստացրել։ Գագիկ Ջանգիրյանն ասում է, դե հիմա մի կտոր հաց են գերել, մի բան էլ սենց են խոսում։ Ջանգիրյանը նաև ասում է, ներողություն եմ խնդրում, ուղակի մեջ բերում եմ իր խոսքից, ասում է, իմ վզին դրել են։ Հա, ասում է, իմ վզին դրել են։ Ենթադրություններ ունեք, ով է եւ ինչի մասին է խոսում։ Չեմ կարող ասեմ, ես մանավանդ տենց գրեհիկ տերմինաբանության մտածողության մտքեր չեմ ուզում մեկնաբանեմ առհասարակ, կարծում եմ, որ ինքը դրա մասին հիմա լավ կլինի, որ ասի քննիչին, իսկ եթե որ արդեն տեղափոխվի քրեակատարողական հիմնարկ, ապա այդ տերմինաբանությամբ այնտեղ իրան շատ ավելի լավ կհասկանան, ու եթե ինչ-որ բան պետքա դնելու, շատ ավելի լավ կդնեն։